Բարև ժողովրդյան, այսօր անում ենք նմանատիպ ինչ-որ վիդեոներ, հիշում եք անցած վիդեոյում ես տես նմանատիպ վիդեո, պրոստը այս ժամանակ փորձարկում չի։ Այսօր ես նվեր եմ ստացել, ստացել եմ իմ մայրիկից, նրա համար, որ ես այս տարի գերազանցիկ եմ, քննություն ունեցել, 2.9 եմ փակել, կամերան նորմալ դզենք, հենց էսա նվեր եմ ստացել, սենց կավա, այսօր երկուսով ներկելու ենք, ասում եմ երկուսով, ներկելու ենք սա, ժողովուրդ, միասին։ Ու առաջին հերթին ես տենում եմ կավից լիքը բաներ, ու առաջին բանը, որ աչքիս ընկավ, էդի այ էս ծաղիկն ա, նայեք ինչ սիրուն ա, էսի, դնում եմ մի հատ մեջը, որ հանկարծ չկոտրվի այդ բանը, ստեղ երկրորդը դնում եմ, չգիտեմ էս ինչ ա, ձի ա, այ սենց պահում եմ, նայեք, ձի ա, չգիտեմ կամերով նորմալ է մոտ չէ, բայց ձի ա ոնց որ հետևն է, չգիտեմ ինչ, դնում ենք ստեղ էլի, երկրորդ բանը, էդի սա է ժողովուրդ, ձնե մարդ ա, սենց բան, էս ինչ շատ դուր եկավ, հələ որ ամենասիրուն բանը մեծը էդ ա։ Հետո սա ես միանգամից հասկացա, դե պարզ ա, որ սա պինգվին ա, ու էս ինձ թվում ա մենք կներկենք առաջինը։ Օ, էս էլ ա, իմ դուրը շատ եկե ժողովուրդ, այ էս ինչ հրաշք ա, էս երկրորդ երևի, չգիտեմ։ Օշի, այսա զեռնես կավ եղավ ժողովուրդ, նայեք, ոնց հասկացա, սաղ ձմռան հետ ա, հա, կապված, սա ձմեռ, ձմեռ, ու ստեղ էլի եմ տենում մի հատ բան, նայեք ժողովուրդ, փաթիլ ա, էսի շատ դուրս եկավ, չգիտեմ, բոլորտան կներկեն, բայց էսի էս երկու մաս առնելու էս վիդեոն, մի հատ առաջինում մի քիչ կներկեմ, հետո մյուսում արդեն կշարունակեմ, ում կարող դաժե երրորդ մաս, ու էսի էլի շատ սիրուն ա, նայեք, ձնե մարդ, շատ սիրուն ա։ Ստեղ էլի բան կա, ոնց տեսնում ենք, ստե պարզ ա պետք ա լինի գույներ, կարմիր, դեղին, կապույտ, կանաչ, սպիտակ և սև։ Ստեղ մենք ունենք վրձին, այսպես ա ծերը, էս էլ գույները, ու դավայ մի հատ տեղափոխվեմ ուրիշ տեղ, հարմար տեղ, որ կարենամ արդեն ժողովուրդ ներկեմ։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, ես տեղափոխվեցի ու էս ա մեր բան, գլխավոր վիդեոյի իմաստը։ Առաջինը ես որն էի ներկելու, էսի էի ասել, չգիտեմ ժողովուրդ, ու չգիտեմ որն էի ասել, լավ, իմ հիշելով, ու հիմա էլ ես կուզեմ ներկեմ սա։ Ներկերը մոռացա, հանեմ, բավաչ, ոչ ուժեղ գցեցի, չէ, ու սա էլ ենք հանում, գցինը, հիմա ամենասիրած վրձինները չէ, թե չէ ուրիշները, հիմա մեզ պետք ա ջուր, որ թաթախենք մեջը, այնուհետև քսենք։ Մի րոպե, ժողովուրդ ջան, գնամ ջուրը բերեմ, գնամ ջուրը բերեմ ու միասին վերադառնանք։ Չտեսնեմ հայտնվի, չտեսնեմ։ Ու ժողովուրդ ջան, ջուրը հայտնվեց, շատ լավ ա։ Հիմա առաջինը, ինչ գույն ենք ներկում իրա գլխարկը։ Դե լավ, առաջինը աստղերից սկսենք, ինչպես տեսնում եք, գլխի վրա կան աստղեր, երեք հատ, էդի կներկենք դե պարզ դեղին։ Օ, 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 արդեն ձեռս բան եղավ, դրա համար վերցնում ենք մի հատ անձեռոցիկ։ Մի հատ ինձ թվում ա քիչ կլինի, բայց հետո էլի կբերեմ։ ու շատ շատ ա մեջը։ Մի հատ առաջինը թաթախում ենք։ Հետո վերցնում գույնը ու շատ կամաց քսում վրան, որ հանկարծ բան չլինի։ Կարող եմ, ոյ, կարող է այս վիդեոն մի քանի մաս տևի, ժողովուրդ, չգիտեմ, երեք, ու տենց, չգիտեմ, քանի մաս կարող է տևի, որտեւ ամեն վիդեոն անելու եմ երկու հատ, որ հաշվեմ, չգիտեմ, մի հատ հաշվեմ, դրանք, էսի մեկ, երկուս, հետո էդի, հետո երկրորդ մաս, երրորդ մաս, չորրորդ մաս, հինգ մաս, չէ, կարող է չորս մաս լինի, որտեւ մի հատ ավել ա դե մնում, ու ինչպես տեսնում եք, ես ստեղ ներկեցին, բայց վերևը, կամերա վերևում ա մի քիչ, դե մի քիչ դեղին եմ արել, ոչինչ, էդի մենք հիմա կշտկենք սև գույնով, գլխարկը անելու եմ սև, իսկ հիմա բոլորդ համաձայն կլինեք։ Ժողովուրդ ջան, արդեն բացեցի սև ներկը, էս արդեն ձեռներս էլ չկեղտոտվեց, հիմա թաթախում ենք, բայց շատ թաթախվեցի մեջը, մաքրում ենք և վերջ։ Ասում ենք սև ներկին, ահա որ սև ա, սա որ տանջոք ա, ժողովուրդ։ Ժողովուրդ, նայեք ինչ եղավ։ Ստեղ սև էի ներկում, մեկ էլ սրա վրա մի քիչ եղավ, հիմա էդի կշտկենք։ Միասին բացում ենք նորից դեղինը։ Ու էլի ձեռս դեղին եղավ, մաքրում ենք։ Ժողովուրդ ջան, մի քիչ, մի ջուր։ Հիմա կանցնի, բայց որ մուգ ա այս սևը, ու վախենում եմ, որ չանցնի, անցավ, նորմալ ա, նորմ։ Դե էս արդեն գլխարկի մասը ներկեմ ու կվերադառնանք։ Ժողովուրդ ջան, մի պահ մոռացել էի, բայց ոչինչ։ Նայեք, ստե, այ էսա, մի քանի անգամ եղավ, որ աստղների վրից մի քիչ սև ներկեցի, բայց հետո շտկեցի, որտեւ ինքը ահավոր մանր ա աստղները ու դժվար ա լինում։ Հիմա էս կավը, էս օրինակ ձնեմարդը, էս տակը սպիտակ չենք թողնում, ստե, ինչպես հիշում եք, կար սպիտակ գույն, սև որը փակենք չթափվի, ստեղ դեղինն էլ ա բաց, ու բացում ենք սպիտակը, և վախենում եմ, ժողովուրդ, հանկարծ էս թևերը, ինչպես տեսնում եք, ինքը ունի թևեր, ձեռնազագած, ու վախենում եմ, էդի հանկարծ չջարդվի։ Սպիտակն ենք բացում էս կողմից ա, էլի սաղ անելու ա։ Ժողովուրդ, այսօր Հայաստան ու Կոսովո տենց խաղն ա, հիմա խաղը գնում ա։ Տենանք խաղի արդյունքը ինչ կլինի։ Սպիտակ գույնը արդեն մեր մոտ ա։ Ներկում ենք։ Օ, շատ հավես ա։ Մի քիչ ջուր ենք անում, շատ չէ։ Եվ ներկում։ Ու ժողովուրդ, խաղից առաջ Հայաստան Կոսովը, չգիտեմ ինչի, միացրել են Մատուշկա երգը։ Բայց ինչի համար, ես вообще չգիտեմ, ինչ կապ ունի այդ երգը Մատուշկայի հետ։ Ժողովուրդ, կներեք, անդադ ստոպ ալնում, որտեւ անդադ մեկը ինձ խանգարում ա, անընդհատ։ Ու արդեն շատ բարդ ա էս մի պահը, ուզում եմ էսի տենակ, այ էս մասն եմ անելու, չգիտեմ, այ էս հենց երևում ա, էդ մասն ենք անում, եւ վերջ։ Բայց այս սպիտակի մասը կարային նենցա չանեինք։ Այտենց բան, բայց ես ուզեցի, որ անեմ անպայման։ Ես ուզեցի անեմ, շատ հավես է, ու ես մի բա вообще բարդ է, բայց քանի որ սպիտակով եմ անում, հանգստանում եմ վրա։ Բա, սենց բան էր։ Ջուր եղավ, ասում եմ ջուր եղավ։ Ջան, ես էլի տեղավորվեցի, որտեղ ինձ անընդհատ խանգարում են լիքը մարդիկ։ Պապս։ Լավ, անցնենք առաջ, ես ներկեցի, շատ լավ եղավ արդյունքը։ Մի հատ ես մի բան ա հետաքրքրում։ Վերջ։ Արդեն ունենք թազա ջուր։ Այ, օй։ Սա ասենի ջուրը եղավ վրես։ Հենց հիմա ներկում ենք, չգիտեմ, ձեռները։ Էդի ներկենք, ուրա, գույներս, հեսա։ Էս էլ իմ գույները, կարմիր եմ ես միշտ ներկում։ Չանած առաջինը ինչպես տենում եք, այդտեղ այդտեղ կողերը, սենց ոնց պիտի, այս կողերը, կան տես բաներ հատուկ, ես էդի ներկում եմ սև։ Ու գիտեք, խի եմ կարմիր ներկելու ձեռնասը, որտեվ ես միշտ մուլտիկներում էդ եմ տեսել, որ միշտ ելնում է կարմիր։ Դրա համար ես հենց էդ էլ հագել, ես հենց էդ էլ ուզում եմ դրանով նկարեմ։ Որտեղ պետք է ներ, ահա։ Շատ քիչ եմ անում, որ չկան։ Հանկարծ դուրս չգամ գծերից, որտեղ էսի արդեն սև ներկա։ Շատ բարդ է, ժողովուրդ, էս մի, ու լը մի հատ է պետք է ներկենք միասին։ Այդտեղ դժվար բաներ կա։ Այն մի հատ էլ վերջացրեցի, անցանք երկրորդին։ Օ, շատ հավես է։ Չոր, մի հատ ես վիդեոն ստոպ տամ, արագ անեմ։ Всё, ժողովուրդ ջան, արեցինք այս երկուսն էլ։ Հիմա պետք է անենք կարմիրը։ Հələ ոչ ենք օգտագործել, մենակ կապույտը, դե հիմա կարմիր կօգտագործենք և կանաչը։ Կարմիրն է բացում։ Իմ ամենասիրած գույնն է կարմիրը։ Ամենասիրածս գույնն է։ Հիմա անում ենք արդեն ձեռների պահը։ Տեսքան արեցի, բայց հələ էսի վերջ չի, էլի պետք է անեմ։ Կարծում ենք նույնից։ Այո, անում։ Շատ հավես է։ Շատ կայֆ է, ժողովուրդ։ Շատ հավես, կերական ասեմ։ Դուք չեք պատկերացնի, այս ինչ հաճույք է ինձ բերում։ Սա ինչ ես արել եմ շատ շուտ էլի, այնց վերջ մի ձեռը արեցինք։ Օ, ինչ էի ասում, հա։ Էսի շատ շուտ վանեց, չեմ արել արդեն սենց բան։ Շատ շուտ վանից չէի արել ու շատ հավես է։ Իսկ միշտ սիրում եմ սենց բաներով զբաղվել։ Չի երևում սպիտակը ոնց եմ ներկել, բայց ոչինչ։ Հիմա նարնջագույն ստե չկա, բայց ստե ունենք թուղթ, որից ես մի քիչ կվերցնեմ։ Ինչի համար, որ սարքեմ գազարագույն գույն։ Չգիտեմ ինչի չկա գազարագույն գույն, բայց ոչինչ, ես սարքելու ձևը գիտեմ։ Վերցնում ենք մի քիչ կարմիր, ավելացնում ենք թղթի վրա։ Լվանում ենք։ Լավ չլվացի։ Վերջ։ Հիմա վերցնում ենք դեղինը։ Գազարագույնը արդեն ստանում ենք համարյա, բայց դեղինը քիչ է ստեղ։ Դրա համար մատլվում ենք։ Բանը։ Հետո բացում։ Վերցնում ենք։ Խուլություն ասնի փակեմ։ Չգիտեմ նորմալ ստացվեց թե չէ։ Սենց բան ստացանք, չգիտեմ, ոչ, չգիտեմ լավ ա թե չէ, բայց այսքան բան ստացանք ընդամենը մի պուճուր գազարի ներկելու համար։ Like, լավ, լավ չի, լավ, ընդհանրապես լավ չի։ Ջան։ Թափենք սրա մեջ։ Ու սրա մեջ էլ երկու հատ ստե բաժակ ունեմ ժողովուրդ։ Կարանք երկուսի մեջ է թաթախենք։ Վերջ։ Նարնջագույնն է ստացանք, կարանք դնենք մի կողմ։ Ոյ, ժողովուրդ, ինձ հիմա էլի պետք է կարմիր, որովհետև ես չեմ վերջացրել իմ ձեռը։ Մի հատ արագ անեմ ու գամ։ Всё, ժողովուրդ ջան, ձեռնոցները նկարեցինք։ Անցանք նախավերջին բանին։ Պետք է իմ ամենասիրած բանն է, պահն ա եղել, եկել։ Նկարում ենք շարֆը։ Ես արդեն որոշել եմ գույները։ Անելու եմ կապույտ, կապույտ ու կարմիր։ Առաջինը սկսում ենք կարմիրից, որ վերջում թողենք այն բան, ինչ էր, կապույտը բացենք։ Իսկ ժողովուրդ ջան, ես առանց ձեզ եմ մի քանի հատ կանեմ, որտեվ շատ-շատ է, ինձ թվում է դուք չեք նեղվի։ Եթե կնեղվել եք, կներեք, խնդրում եմ ներեք ինձ։ Այստեղ էլ ենք անում։ Ու սենց, հետո տեղ, հետո տեղ ենք անում։ Օ, շատ հավես է ստացվում ժո։ Որ հավես է։ Հետո ստեղ տափնել ենք ներկում անպայման, բայց մեզ պետք է գույն ու պետք է ջուր։ Շատ հավես էր։ Օհ, որ հավես է։ Ժողովուրդ ջան։ Հետո այս, այ, կաթում ա վրես։ Սպիտակ շորտիկ եմ հագել, ժողովուրդ, լավ ա որ գույն թափեց շորտիկի սպիտակ վրա, սպիտակ շորտիկից վրա։ Փակում ենք կարմիրը, բացում ենք այս գույնը։ Մնում է կանաչը, որ էլ չենք բացել, ու այս վիդեոյում չենք էլ բացելու, որտեվ ինձ թվում է մի հատ հերիք ա։ Շատ սիրուն ա լինում, շատ, որ ջան, պատկերացրեք, դուք գիտեք ինչ հավես ա, մի անգամ գոնե մի բան առեք կամ մայրիկներից խնդրեք և ներկեք, շատ հավես բան է, եթե սիրում եք ներկել, ապա հաստատ առեք սրանցից, որ հավես ա։ Վերջ, այստեղ մի փուչուր սպիտակ էր պետք, որտեվ խառնվեց, դա կապույտ քսվեց։ Վերցնում ենք սպիտակ, քսում ենք, վերջ։ Վերջ, ժողովուրդ ջան, նկարեցինք մեկ ձնեմարդ։ Շատ, վայ, չէ, էլ չենք նկարել, էլ չենք ավարտել։ Մնաց մի հատ սև գույն ենք բացում։ Սա, որտևի պետք է մաքրենք, վերցնենք շատ քիչ քանակությամբ։ Ոյ, սխալ եմ պահել, այսենց, և վերջ, ժողովուրդ ջան, վերջ։ Պատրաստ եք դենանք։ 3, 2, 1, թույլ եմ տալիս։ Ողո որ սիրուն ա, ողո որ շատ սիրուն ա։ Դե ինչ, ժողովուրդ ջան, կհանդիպենք շուտով հաջորդ վիդեոն։ Բոլորին հաջողություն։